Gyan kıs kıtam hayren ikiz O kis asun pati vasins Zen kıs vortus isk seres mayrerin kıtam 28 օգոստոսի 2021 թվական այսօրը պետք է կայանար լեյտենանտ Գևորգ Կիրակոսյանի կոմանդորի հարսանիքը, սակայն վերջին դաժան պատերազմը փոխեց նրա ճակատագրի ընթացքն ու ընդհատեց երկրային կյանքը։ Գևորգ Կիրակոսյանը սպա էր Ռուսաստանում ավարտելով հարավային դաշնային համալսարանը, նա պետք է ծառայեր Խրիմում, սակայն հայրենասեր հերոսը չէր կարող հանգիստ լինել օտար եզերքում։ Գևորգը ընտրել էր Հայաստանն ու որոշել ծառայել միայն իր հայրենիքին։ Կիրակոսյանների ընտանիքում Գևորգը 3 քույրերից հետո ծնված կրտսեր զավակներ, ընտանիքի ու շրջապատի ուրախությունն ու հպարտությունը։ Գևորգի մասին կարելի է խոսել անվերջ, կենսախինդ եւ ուրախ մարդ էր, եւ ինչպես պետք է պարզվեր հետո նաեւ քաջարի զինվորական։ 44-օրյա պատերազմի սկսվելու լուրն իմանալուն պես պանշտապում է Արցախ մատաղից միանալու իր զինվորներին։ Օգոստոսի 28-ին Գևորգ Կիրակոսյանի նվիրված հուշաղբյուրի բացման արարողությանը բազմաթիվ հյուրերի շարքում էին նաև նրա զինակից ընկերները։ Գևորգի մասին շատ կարելի է խոսել, կարելի անվերջ խոսել Գևորգի մասին։ Իմ սիրելի սպաներից է եղել Կիրակոսյանը, շատ եմ ցավում, իմ համար դժվար է խոսել, ճիշտ հասկացեք, ահավոր շատ բան կա Գևորգի մասին պատմելու, Գևորգի մասին մտաբերելու, թե պատերազմի ընթացքում, թե պատերազմից առաջ մեր համատեղ ծառայության ընթացքում եղել է սիրված ընկերների, սպայական կազմի, վերադաս հրամանատարության կազմի և իր ենթակաների կողմից։ Իր զինվորները Գևորգի զոհվելը շատ-շատ ծանր են տարել, կարելի ասել Գևորգի հետ կործանվել են որպես ստորաբաժանում։ Հիշատակի միջոցառման մեկնարկը տրվեց գերեզմանում հերոսի Շիրմաքարի մոտ, որտեղ պաշտպանության նախարարության ներկայացուցիչ կողմից Գևորգի հորը հանձնվեց որդու Հայաստանի Հանրապետության մարտական ծառայության մեդալը։ Հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության եւ անմնացորդ նվիրումի համար Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության թիվ N Զորամասի դասակի հրամանատար լեյտենանտ Գևորգ Դավիթի Կիրակոսյանին հետմահու պարգևատրել մարտական ծառայության մեդալ։ Հանրապետության նախագահ Ռոն Սարգսը։ Գևորգը ապրեց ընդամենը 23 տարի, սակայն հարուստ ու բովանդակալից կյանքով եւ անմահացավ հանուն հայրենիքի փրկության սուրբ գործի։ Հարազատները որոշել են Գևորգին նվիրված գիրք հրապարակել, քանի որ նրա հետ կապված իրենց բազում հիշողություններից ու դրվագներից բացի, նաեւ Գևորգին ճանաչող ու չճանաչող բազմաթիվ մարդիկ են նրան քարյակներ, բանաստեղծություններ ու սրտի խոսք ձոնել։ Այդ ստեղծագործությունները նույնպես կզետեղվեն գրքում, որն արդեն տպագրության փուլում է։ Մենք այսօր բացում ենք գրքի կազմը։ Գիրքը կազմ ունենալու է այս տեսքը, այս սավանի տակ է, և դրա բացելու համար ես ուզում եմ հրավիրել Գևորգի, Գևի քրոջը, Էլզային, որը մեծ-մեծ աշխատանք է արել այս գրքի նյութերը հավաքելու համար, և խնդրենք, որ գրքի այս սավանով բացի և գիրքը ձեզ արդեն տեսանելի դառնա։ Գիրքը այս տեսքն է ունենալու։ Հավանաբար մահվան տարելիցին արդեն տպագրության պատրաստ կլինի և կարվի գինեձոն։ Պաշտպանության նախարարության այն բանակային կորպուսի զինվորական նվագախմբի կատարումների ներքո հուզմունքի ու հպարտության զգացողությունն ավելի էր խտանում։ Սա հենց Գևորգի համար ակրոստիկոս։ Կառնալ զեթյուր, ինձ հետ ետ կանչեք Գևիս, երկինքն ամպել, նայել է ինձ հետ դալիս, վերջին պահին ում ես օգնության կանչել, որ դժբախտն է քեզնից առաջ մայր կանչել, ռոպեի պես հատ-հատ մարեց բյուր աստղեր, Գևիս ձագիս անցավ պահիր, ով սուրբ Տեր։ Գևորգ Կիրակոսյանի նվիրված հիշատակի միջոցառման երկրորդ մասն անցկացվեց արդեն Հակբու ձորակում, որտեղ նաև Գևորգի պատգամով է հայրը Դավիթ Կիրակոսյանը վերականգնել Կիրակոսյանների տոհմական հուշաղբյուրը, այն արդեն Գևորգի անունն է կրելու։ Մի
ինչ հուշահամալիրի բացման արարողությունը Հակբու դպրոցի աշակերտները խաղաղության կոչով իրենց կատարումը նվիրեցին անմահացած հերոսին, ապա ելույթ ունեցավ Ալավերդու դհոլահարների համույթը։ Հուշահամալիրի բացման ժապավենը կտրեց Գևորգի միջնեկ քույրը Էսմա Գիրակոսյանը։ Աղբյուրից ու տաղավարներից բացի հուշահամալիրում կա նաև թանգարանային անկյուն, որտեղ ամփոփված են Գևորգ Կիրակոսյանի կամ զինվորների սիրելի կոմանդորի անձնական իրերը, պատվոգրերը, լուսանկարներն ու այն ամեն ինչ կապված է նրա հետ։ Արցախյան 44-օրյա պատերազմից դեռ ամիսներ առաջ էր Գևորգը զգացել մոտալուտ մահը ու հեռախոսի մեջ նամակներ էր գրել ընտանիքի բոլոր անդամներին, բայց չէր ուղարկել։ Այդ նամակները հարազատներն ընթերցել են նրա մահից հետո, իսկ դրանք սոսկ նամակներ չեն, այլ պատգամներ ու մաղթանքներ, մի տեսակ մարգարեություն, որ բոլորին է զարմացրել։ Գևորգի ծնունդն ու կյանքը նույնպես լի են եղել զարմանալի զուգատիպություններով, համընկնումներով, որոնք ամփշեցնում են։ Ցերեկույթի ընթացքում հնչեցին այն պատգամները, որոնք նա ուղղել էր հարազատներին։ Հիմա 3:38-ը։ Լույսը նոր է սկսում բացվել։ Չգիտեմ վաղը ինչ կլինի։ Բոլորից սիրում եմ, Բաչու, ձեր հերոս որդի, լեյտենանտ 409-ը։ Դժվար է հավատալ, որ կյանքով լեցուն ուրախ ու ժպտեր ես տղան երբևէ կարող էր մտածել մահվան մասին, հատկապես, որ միշտ իր ներկայությամբ ապրեցնում ու ուրախացնում էր ընտանիքին, հարազատներին ու շրջապատին։ Լեյտենանտ Գևորգ Կիրակոսյանի մասին խոսք ասացին Ալավերդո Օձունի համայնքապետերը, գրող հրապարակախոս ծնունդով Հակվեցի Արծրում Պեպանյանը։ Նրանք, ովքեր գնում են կռիվ և զոհվում են, նրանք չեն ընկնում, նրանց հոգին բարձանում է վերև, բարձանում է վերև ու գնում է դեպի արևը, ու արևի ջերմությունն էլ որ կա, դա հենց հերոսների հոգիներն է, արևը դրանով է ծնվում, ու հենց ջերմությունն էլ հենց հերոսների հոգիների հարագումարն է։ Աննա Ավետիսյանը Գևորգի մտերիմներից է, ում համար Գևորգը շարունակում է ապրել, լինել ու իրենով լցնել կյանքը։ Աննան ու Գևորգը միասին են սովորել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ Ես իրա եղել եմ համալսարանում օգնողը, յուրաքանչյուր հարցով չգիտեմ լինել կարելու ու գրելու, ինքան ընդհանրապես զանգում էր ինձ, ասում էր՝ «Փրկիչ, արի, սպասում եմ քեզ»։ Միշտ գնում էի համալսարան, ժպիտը դեմքին, կանչում էր, ասում էր՝ «Աննան, եկելա»։ Ու վերջի օրերը, երբ որ արդեն զինվորական այդ համազգեստը հակել էին ամենօրյա ու աստղերն էին ամրացնում, միջանց քեսերի ծենծերը գոռալով «Աննա, Աննա» էր կանչում, որ կարնայինք աստղերն իրար հետ ամրացնեինք։ Միշտ կենսախին տտենց օր չի եղել, որ ինքը տխուր լինի։ Եկելա, մի բան էլ ես նեղված եմ եղել, դե աղջիկ էի այդ համակարգում, մի քիչ դժվար էր, ու ինքը միշտ գալի ինձ, ասում էր՝ «Թեթև տարես կյանքում ամեն ինչ էլ լինում է»։ Այդ իր պայծառ մոտեցումը կյանքին, հայրենիքին, այդ իր ուրախությունը ամենտեղ սփռում էր։ Կարողացավ բոլորիս ճամբարից հետո տարիներով, արդեն անցել են շատ երկար տարիներ, կապել եւ ամեն մեկս հիշում ենք ամեն բարքյանը, այն նույն բարքյանները, որովհետեւ ինքը ապրում եւ ապրեցնում էր իր շուրջը, ապրեցնում էր ամեն մեկիս, դարձնում էր այդ օրակարգի մեջ, ստեղծում էր օրակարգ եւ այդ օրակարգի մեջ բոլորիս ներառում էր, եւ չափազանց մեծ ուրախություն ու սեր կար, որը անգամ բանակում եղած ժամանակ ինքը չէր մոռանում։ Կարող է ամեն օր չգրեր, բայց կարող է մի օր մտներ, գրեր, միանգամից պատմի, իմանամ ամեն ինչ քո մասին, ինչի բաց եմ թողել։ Եվ այդ նշանակում է, որ ինքը քո մասին մտածում է, ինքը հոգ է տանում, թեկուզ եւ ինքն է հոգատարության կարիքի մեջ այդ պահին, եւ հենց այդ հոգատարությունն էլ դրսեւորվեց նաեւ պատերազմի օրերին, եւ ցավոք, որը նաեւ խլեց իր կյանքը, եւ այսօր արդեն հոգ է տանում վերևից։ Ցերեկույթն ուղեկցվում էր Վանաձորի համայնքապետարանի Լարային Քարյակի կատարումներով, ապա հնչեցին Գևորգի սիրած երգերը, այն ստեղծագործությունները, որոնք ինքն էր կատարում գրեթե բոլոր հավաքույթների ժամանակ։ Նրա սիրած Գետաշենն ու Պատիվ ունեմը կատարեցին երգիչներ Աբրահամ Խուբլարյանը, Աշոտ Մատինյանը ու Փոքրիկ Հայկը, որն իր առաջին քայլերն է անում երգարվեստում։ Հիշատակի միջոցառմանը ներկա էր նաև երգիչ Արտակ Ստեփանյանը։ Վերջում Գևորգի ավագ քույրը Էզա Կիրակոսյանը հերոս եղբոր անունից պատգամ հղեց ներկաներին։
ուր էլ գնաք, որտեղ էլ լինեք, չկորցնեք ձեր ինքնությունը։ Մենք հայ ենք, բոլորդ մեծացրեք հայ երեխաներ, դաստիրակեք հայեցի, և թող բոլորիդ երեխաները այլևս չտեսնեն այս արհավիրքը, և ապրեն խաղաղ երկինքի թող։ Գևորգը կա, ու այս մասին արդեն բոլորը գիտեն։ Հենց ինքն էր մորն ուղված ու այդպես էլ չուղարկված իր նամակներում գրել։ Եթե ողջ աշխարհն էլ ասի, որ Գևորգը չկա, չհավատաս, ես կամ ու քո սրտի մեջ եմ, քո մեջ։